Հունիսի 21-ին ՆԱՏՕ-ի և Եվրամիության տեղեկատվական կենտրոնը կազմակերպել է հանդիպում Ախալքալաքի քաղաքապետարանի և Սագրեբուլոյի ներկայացուցիչների համար։ ՆԱՏՕ-Վրաստան հարաբերությունները և արկա համագործակցության կարևորությունը թեմայով հանդիպումը վարել է աշխարհաքաղաքական հետազոտությունների միջազգային կենտրոնի նախագահ ՆԱՏՕ Բաչիաշվիլին։ Հանդիպման մասին մանրամասնում է ՆԱՏՕ-ի և Եվրամիության տեղեկատվական կենտրոնի Սամսխա Ջավախկի գրասենյակի ղեկավար Թեոնա Զուրաբաշվիլին։ Իրոլ ռիկշի աղսանիշնով երոմ, աղնիլ շուշը խոյդրաս այդ արեպս Սագարյով սակմետա սա մինիստրոս, դակվեմ դեպարը բաշիմ օպիսս իպի սա ինպորմացիո ծենտրի նատոսը դա էուրոգ ավշիրիս շեսախեպ, ամ որգանիզացիս որգանիզաբիթը արդեպ աղնիշնուլի շեխոյդրա, դա աղնիշնուլի պրոյեկտի իրիս պարգլեպշի չույն ուատ արեպ շեխոյդրապս, դա պինանսեպուլի է ամերիկի շերթեպուլի շտատ էպիս սախեմցիպո դեպարտամենտիս միեր, չույն սակարթոլոս սխադասխա ռեգիոնեպշի, դա մաչորիս թբիլիսի ծախորցիելեպ ծախադասխա ղոնիզիեպեպս ամ պրոյեկտիս պարգլեպշի, մաչորիս ռատքմունդը Սամցխե Ջավախեչից, դղես 21 իյունիս սա ինպորմացիո շեխոդրա նատո սակարթոլոս ուրդիերթովեպի շեսախեպտ արդեպա ադգիլովիվի թյութմարթոլովիս մերի իսադը սակրեպուլոս ծարում մատգեն լպտան, խվալ շեխոդրա արդեպա նինոց մինդիս մունիցիպ ալտեչի գիվ սամիզ նեջգուպտան, մերի իսադը սակրեպուլոս ծարում մատգեն լպտան, չույն սամամավլուդաց բերսա ինպորմացիո շեխոդրա Հոգործ նատո Սակարթվոլոս ուրդի երթովեպս է, Սակարթվոլո էուրոգ ավշիրիս ուրդի երթովեպս է, դա զոգադատ Սակարթվոլոս էվրոպ ուլի դա էվրու ատլանդիկ ուրի ինտեգրացիիս պրոցեսեպիս չեսախեպ։ Դղես չեխոյդրաս դա շեխոդրիս դասասրուս մերի սատը սակրեպուլոս ծանումանդգեն լապս եքնեպած սաշուալեպա դասուան մատույս սասուրվոլի կիտխոբի դա մի իղոն պասուխեպի։ Իկիտան գամումդին նարերոմ դեզինպորմացիիս դա անդ իդասավուլուրի պրոպագանդիս պոնզե ուպրո պարտոս ազոգադոյում բաշի շեծլաբ են գարձելոն ստորի դա գադամուծմաբուլի մարդլզոմի էրի ինպորմացիա, դա շեսաբամիսատ ուղելա մուկալաք է սաղկսու ուպլեպա դա շեսազլեպլովա մի իղոս գադամուծմաբուլի ինպորմացի դեվիզի է զոգադադրում, չու են պրոպագանդա սար վեպ ձույթ պրոպագանդիտ, չու են պրոպագանդա սուպ իրիս պիրդեպիտ ստորի դա մարդլզոմի էրի ինպորմացիտ։ Արտակին գործերի նախարարության առընթեր ՆԱՏՕ-ի և Եվրամիության տեղեկատվական կենտրոնը իրականացնում է Արևմտյան ինտեգրման գործընթացում իրազեկման և ներգրավվածության բարձրացում Վրաստանի շրջաններում նախագիծը։ Ծրագիրն իրականացվում է կենտրոնի կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան հետ համատեղ ԱՄՆ պետդեպարտամենտի ֆինանսական աջակցությամբ։ Քրիստինա Հակոբյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։